Ne başak madunu kudes mikeruk hedo gtarna tan. Սետրակ Մարտիրոսյանը մի քիչ հումորով, մի քիչ սրտնեղած ամենօր այս ճանապարով երթևեկելու փորձությունն է հաղթահարում։ Ամասիայի ողջի մեղրաշատ բյուրակն գյուղեր տանող երթուղայինի վարորդն է։ Ծնհալից հետո նոր փոսեր են բացվել, հներն ավելի խորացել, այսպես արդեն 6 տարի։ Երթուղու սպասարկումը ստանձնելուց հետո ոչինչ չի փոխվել։ Մարտենի մեջը փոսերի կորիգը։ Ես արդեն 30 տարի այդտեղ կամրեմ, ասֆալտ չեմ տեսել։ Ինչ որ կար անցյալ տարի հավաքին տարան ասֆալտը, որ թազա դերեն այն չբերեցին։ Ծնհալի հետ մեկտեղ փոսերը բացվի։ Արկեստը կդառնա մեքենան։ Ռեզբա, ռեզբա շուրուկ-շուրուկ կքանդվի։ Ողջի մեղրաշատ գյուղերը սահմանամերձ են։ Քանդված ավտոճանապարհը հենց հայ թուրքական սահմանի փշալարերի կողքով է անցնում։ Ես էլ Թուրքիայի սահմանը Առաջ երթին իրանք պետք է ուշադրություն դարձնեն սահմանամերձ գոդիներին։ Երեք գյուղ սպասարկող տրանսպորտի վարորդը նաև բնակիչների շտապօգնությունն է։ Գյուղ մթերքը երթուղայինով քաղաք է հասցնում, այնտեղից էլ ում ինչ անհրաժեշտ է գնում բերում է. Պարկովալյուր, անասնակեր, դիզվառելիք և այդ ամենն առանց վճարի։ Սիրով օգնում է մարդկանց, ծանր բեռները մինչև նրանց տներ հասցնում, բոլորի համար հարազատ է դարձել։ Տեսիք է երևի։ Դեռ չէ ազել սապոնը։ Հա՞։ Բաճկույնը գալի դեռ։ Էх, պետք է աշխատի։ Աս։ Բակրատ ջան, դուք սապոն բրիտվա երեխներ կսե պապան հիվանդ է դեղ են ուղարկել։ Դնա պապա դիք է ուզե ցավը տան։ Կարևոր չէ, գազի փողը գելնի, գազը լցնի, վարորդը մեքենան դե չի լցնի։ Կարևորն որ այդ սապոնն ու դեղը պետք է հասնի դեղ։ Բնակիչներն էլ վարձահատույց են լինում նրա տրանսպորտից օգտվելով։ Սետրակը նաև ձեղչերի համակարգ էր սահմանել մշտական ուղևորների համար, սակայն այս ճանապարհներին մեքենան շուտ է շարքից դուրս գալիս, պահեստամասերն էլ թանկացել են և նա ստիպված է եղել չեղարկել ձեղչերի տարբերակը։ Այս ճանապարհների պատճառով ոչ մի վարորդի վարորդ իր տրանսպորտով չի գա այս ճանապարհները սպասարկելու։ Ըստ Սետրակի, պատահում է, մեքենան այնքան հաճախ է վերանորոգման կարիք ունենում, որ ստիպած է լինում իր անասունը մորթել վաճառել, որ կազմը պատրաստ երթուղի դուրս գա, բայց ուղևորահոսքը գնալով պակասում է ու էլի է նվազելու, արտագնա աշխատանքի մեկնողները շատ են։ Փոշակը պրծավ, նվաստը պրծավ, երթուղին էլ դադարք խռում են։ Վարոշտի մեկ պտույտը 3 գյուղերով ավարտվեց, 45 կիլոմետր, որը բարեկարգ ճանապարհների դեպքում ժամու կեսի փոխարեն 1 ժամում կարելի է հաղթահարել։ Մեքենան նորից ավտոկայանում է, Սետրակը պատրաստվում է հաջորդ երթին, ու այսպես օրական 9 ժամ, 6 պտույտ է կատարում, քարուքանդ ճանապարհներով, որոնք հենց Գյումրիի ավտոկայանից են սկսվում։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+